ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման ելույթ ունենալով ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայում հայտարարեց, թե իսրայելա-պաղեստինյան հակամարտությանը վերջ տալու գործում թերություններ չպետք է լինեն։ Օբաման իր ափսոսանքը հարտահայտեց խաղաղության գործընթացում դանդաղ ընթացքի համար, ավելացնելով, թե այն կարող է լուծվել իսրայելի և պաղեստինցիների միջև բանակցությունների եղանակով, այլ ոչ թե ՄԱԿ-ի հարթակում։ Հիշեցնենք, որ պաղեստինցների առաջնորդները հայտարել էին, որ այս նստաշրջանում վեր են հանելու ՄԱԿ-ի կողմից իրենց անկախությունը ճանաչելու հարցը։ Իր ելույթում Օբաման նաև կոչ արեց նոր պատժամիջոցներ սկսել ընդդեմ Սիրիայի, հայտարելով, թե այս երկրի ժողովուրդը մեծ խիզախություն է ցուցաբերում հանուն արդարության։ Իրանն ազատ արձակեց ամերիկացի այն երկու զբոսաշրջիկներին, որոնց ձերբակալել էր 2009 թվականին, մեղադրելով երկրի սահմանը լրտեսության նպատակով անօրինական կերպով անցնելու մեջ։ Շեյն Բաուերին և Ջոշ Ֆաթալին Իրանի իշխանությունները նախ հանձնել են Շվեյցարիայի ներկայացուցիչներին, Օմանի իշխանություններն էլ տրամադրել են օդանավ երկու ընկերներին Իրանի ցամանը տեղափոխելու համար։ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադը մի քանի օր առաջ էր հայտարել, որ ազատ արձակումը տեղի կունենա երկու օրվա ընթացքում, սակայն ազատ արձակման հետաձգումը թույլ է տալիս ենթադրել, որ հստակ տարբերություն կա նախագահի և Իրանի գերագույն ղեկավար Այաթոլլա Ալի Խամենեի դիրքերի միջև։ Հունաստանի ֆինանսների նախարար Անգելոս Վենիզելոսը հայտարարում է, թե իր երկիրը միշտ է մնալու Եվրոյի գոտում։ Եվրոպական միության և արժույթի միջազգային հիմնադրամի պաշտոնատար անձինք հոկտեմբեր ամսին վերադառնալու են Աթենք ուսումնասիրելու Հունաստանի տնտեսությունը, պարզելու համար, թե արդյոք այս երկիրը կարող է ստանալ նոր վարկեր, թե ոչ։ Առանց այդ աջակցության Հունաստանը եկող ամիս կսնանկանա, չունենալով ֆինանսական իր պարտականությունները կատարելու որևէ հնարավորություն, մի բան, որը մեծապես կանդրադառնա համաշխարհային տնտեսության վրա։ Եմենի մայրաքաղաքում երեք շաբթի օրը իջել էր մի տեսակ տարօրինակ անդոր, երբ փոխնախագահ Աբեդ Ռաբոհադին անցերկացնում հրադադար սկսելու շուրջ բանակցություններ։ Հիշեցնենք, որ նախորդ երեք օրերի ընթացքում տեղի ունեցած բախումների արդյունքում 70 մարդ էր զոհվել։ Կառավարության հրաժարականը պահանջող ապստամբները, ինչպես նաև կառավարական ուժերը, խոստացել են հարգել հրադադարը։ Ապստամբ ուժերը ենթարկվում են գեներալ Ալի Մոհսեն Ալ-Ահմարին, որը սկսված ապստամբության ժամանակ անցել էր նախագահի հրաժարականը պահանջող ապստամբների կողմը։ Չինաստանի մայրաքաղաք Պեկինի մասնավոր ակումբներից մեկում չորեքշաբթի օրը բանակցություններ սկսեցին հարավային և հյուսիսային կորեաների բանակցությունները, որի ժամանակ կողմերը քննարկեցին հյուսիսային Կորեայի միջուկային ծրագրերը դադարեցնելու շուրջ 6 կողմ բանակցություններից վեր սկսելու հարցը։